Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդը հրավիրում է վեր մայրին կրակի մեջ թեմայով կոնֆերանսին։ COP29-ից առաջ Երևան ակցիաներ ունեն հայ ռազմագերիներին պես թողերի պահանջով։ Հայրի դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտը հայտարարությունը տարածալ։ Մատենադարանումը ձեռագիտական թեզա շերտերը պետքնան Արման Թաթոյան ու Գեղամ Ստեփանյանը Արցախաթեմի առաջնորդին հետ քննարկան Արցախահայերի իրավունքներին վերաբերող հարցեր։ Կարմրուկի տարածումը ահալ քաղաք, ինչ իրավիճակ է Թուրքիայի կողմից երզնկայ հայկական պատմության աղավաղման հերթական փորձը։ Արևմտյան Հայաստան ազգային խորհրդը հայ վետերանների ու համակիրների ազգային ասոցիացիան, Ֆրանսիա հայ վետերանների ու դիմադրության մարտիկների ասոցիացիան, Հայրենասիրական միությունների ու պատմական հիշողության պահպանության պատվիրակությունը, UAVACA-ը պատվով հրավիրումը մասնակցելի մերձավոր արևելքի իրավիճակի վերաբերյալ կոնֆերանսին հիմը մայրին կրակի մեջ թեմա։ Կոնֆերանս 2024 թվականի հոկտեմբերի 39-ին ժամը 4-ին Անդիբժան Լոպին քաղաքի մարտիկների տանը Պաստող Պողոտա 12-06-600 կոնֆերանսին կմասնակցի պարոն Արմենակ Աբրահամյան Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահը։ Առողությունը անցկացվելու առողակարգի համաձայն։ Արցախ հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանի Facebook-յան գրառումը 2024 թվականի նոյեմբերին Ադրբեջանում կանալիք ՄԱԿ-ի կլիմայփոփոխության համաժողովին ընթարած աշխարհի տարբեր երկրները մեկնարկան ակցիան է Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների ու պատանների անհապաղ ազատ պես թողելի պահանջով։ Արձագանք կիլավետ ակցիաներին սույն թվականի հոկտեմբերի 11-ին ժամը 11-ին նախատեսմունք ակցիան է իրականացել ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի արևելյան Հայաստանի ԱԳՆ-ի արևելյան Հայաստան Ռուսաստանի Դաշնության Ֆրանսիայի հանրապետության ու Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատների ռջին, որոնց վաղթը նույն պահանջով նամակներ փոխանցելու հասիատերերին։ Նախաձեռնությանը միացան Արցախ հանրապետության մարդու իրավունքների պաշտոնաթող պաշտպանը Յուրի Հայրապետյանը, Ռուբեն Մելիքյանը, Արտակ Բեգլարյանը, Մինգել Արևելյան Հայաստանը մարդու իրավունքների պաշտոնաթող պաշտպաններ Արման Թաթոյանը ու Լարիսա Ալավերդյանը, մեկնարկը ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյական ակնկալումում սաղիթ մասնակցությունը, Արցախի մարդու իրավունքների պաշտպան։ Սկսումա հայերի դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալիրին հիմնանորոգման գործերը հարվելան Հայաստան Հանրապետության պետական բյուջեի 743 միլիոն դրամ հատկացումներով։ Հաշվի առնելով հայերի դեմ իրականացված ցեղասպանության 110-րդ տարելիցը գործերը անցկացվելուն երկու փուլով առանց խաթարելի հուշահամալիրին գործունեությունը։ Պերվի փուլով լուծվելուն ջրահեռացման ու ոռոգման համակարգերի խնդիրներն, իսկ երկրորդ փուլով թանգարան ինստիտուտի հիմնանորոգումը վերսկսվելու 2025 թվականի կեսից հուշահամալիրի ու թանգարանը Պոլնի Պեցնենյան սաղ այցելուներին հետ։ Արևելյան Հայաստանը ԿԳՄՍ Բարձրագույն Կրթության ու Գիտության Կոմիտեի տրամադրած դրամաշնորհի շրջանակում Մատենադարանը ձերբակալ ռենտգեն ֆլուորեսցենտային սարքավորում բերել հնարավորություն տան պարզելի ձեռագիր մատյանների կազմերի ձևավորման մանրանկարների ու գրերի մեջ կիրառված մետաղական բաղադրիչներն ու տրանս չափականակը։ Սրանով իրագործվելու է Մատենադարանի զարգացման ռազմավարության կարևոր դրույթներամին, այնա ձեռագրերի բովանդակային նկարագրությունից զատ գիտական նկարագրության ենթարկել արտաքին ձևավորման բաղադրիչն է։ Սարքի օգնությամբ ընդլայնվելու ամբողջական ընտրնելու ազերագրերի վերաբերյալ տվյալների ճեմանը վերը ուրան որակը հաղորդելու ազերագրագիտությանը։ Սարքի կիրառման հմտությունների ձևավորման նպատակով Մատենադարանի ձերագրերի կենսաքիմիական հետազոտության թեզա ստացված խմբում կազմակերպան վերապատրաստման դասընթացներ։ Արման Թաթոյանը Արցախ համարթու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանին հետ միասին քեցալա հայ առաքելական եկեղեցու Արցախաթեմի առաջնորդարը։ Հանդիպում այլ թեմի առաջնորդ Գերաշնոր Վրթանես Եպիսկոպոս Աբրամյանի հետ հանդիպմանը քննարկվան Արցախահայերի իրավունքների վերաբերող հարցեր, անդրադարձա կատարվալ Արցախա հոգևոր մշակութային ժառանգության պահպանության հիմնախնդիրներին։ Քննարկվալա հետագա համագործակցության հարցեր, հատկապես միջազգային հանրությանը հնարավոր սաղ տարբերակները վիրազեկելի Բաքվի վերահսկողության տակին գտնվող տարածքներում հայկական մշակութային ժառանգության սպառնալիքների մասին։ Թաթոյան հիմնադրամ։ Ախալ քաղաքի մունիցիպալիտետում սուր վիրուսային վարակիչ հիվանդությունից 20 տարածվել 2024 թվականին աշնանը շկոլների պետմանը ԵԴ-ը։ Տնօրենների խոսքով իրավիճակը աստիճանաբար բարելավվում է, բայց որոշ շկոլներում հալամ շատ ամբացակայողն են։ Թիվ 1 շկոլում կարմրուկի դեպքերը նույնն ավելի տարածված է սեզոնային գրիպը։ Թիվ 2 շկոլում կարմրուկի դեպքերը նվազում, բայց որոշ դասարանը միշտ է փակվում կարանտինի հետ։ Թիվ 3 շկոլում կարմրուկի դեպքերը խրեգը, թիվ 4 շկոլում բացակայողների թիվը խրեգացալա կարմրուկով հիվանդ Նեն կարանտինում ընդհանուր առմամբ իրավիճակը բարելավվում է։
Turcia norit portma khagatyure patmakan iroghutyune nergatsnerav yuran varkatsa yerzngay razmakan patmutyan masin. Turkiayi lezbiyugrakanutyan miutyan yerzngay masnachoghi antam Taner Ozdemir-i usumnasirutyan pndmvel yerzngay pashpanakan gitsa iphrta ujagatsral Shaha Pasha-i arashnortutyan ndgtselav khagaki razmakan kensakan dere. Bats irakanutyunu lriv orisha. Yerzngan ilala haykakan hinavorts khagak haytni yuran kronakan mshakutayn u tntesakan karevorutyan. Est avandutyan hents tgh Anahiti tacharum tartat mets arkan archakat Վալա Գրիգոր Լուսավորչինի հետ վերվերջինս հրապարակավ Խոստովան Նալայուրյան քրիստոնեական հավատքը։ Քաղաքում կանգուն ունելալ 5 հայկական եկեղեցին են, որոնցից ամենահայտնին Սուրբ Նշան եկեղեցին է լալ հիմնադրված Գրիգոր Լուսավորչի կողմից։ Այս եկեղեցին կարևոր նշանակություն ունեցել նաև որպես Հովհաննես Երզնկաց ու Վերջին Հանգրվանք։ Երզնկայի հայությունը ծանր կորուստն է ակրալ հատկապես 1095-ից 1915 թվականների գոտորածների վաղտը։ 1095 թվականին ջարդերին վաղտը թուրքական իշխանությունների հրահարմամբ հերավոր հայր սպանվալուն, իսկ 1915 թվականի մեծ եղեռնին Դարդան հայ բնակչությունը բռնի տեղահանվալավ հիմնականում սպանվալա կամախի գերջումը։ Մեծ եղեռնից փրկված երզնկացիներն իրենց սերունդ են տարածվալ աշխարհամին, ապաստանելով խորհրդային Հայաստանում, Ամերիկա, Ֆրանսիա ու այլ երկրներում։ Սոր Թուրքիան շարունակման փորձել է աղավաղ այս պատմական իրողությունները Շահա Փաշայի առաջնորդության ու պաշտպանական գծերի հզորացման մասին պնդումները, բայց նման փաստարկն է միտվածն հայկական պատմական իրականությունը կոծկելի ու մոռացության մատնելի։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ եսքան ընդնախատեսալ շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։